Բարև ձեզ, եթերում մարդուրյանքներ այնպես միջեսկա հաղորդաշարի հերթական հաղորդումն է և այսօրվա մեր հյուրն է փաստաբան, իրավապաշտպան Մուշեղ Շուշանյանը, բարձիս պան Շուշանյան, շատ շնորհակալ եմ, որ ձեր ձեռնաբերած գրաֆիկում ժամանակ գտաք մեզ հետ հանդիպելու, կարծում եմ շատ հարցեր կունենանք իրար հետ քննարկելու, շատ հետարքյա ձեր կարծիքը նաև, թեպետ դուք շատ ակտիվ եք լրատվամիջոցներում, անգամ ձեր ակտիվությունը բերել է նաև կարգապահականի, այ ինձ շատ հետաքրքիր է, մենք այս վերջերս շատ անդադ քննարկում ենք կազուսը, որը դատարաններում թերևս արձանագրվեց վերջին ժամանակներում, հանրային պաշտպան և իր կողմից ընտրված փաստաբանի առկայությունը, իր կողմից ընտրված պաշտպանի առկայությունը, կա իրականում մեծ լուրջ խնդիր, և այս խնդիրը կարծես թե ոչ մեկ չի ուզում լուծի, կա իրավական հիմք ենթադրելու, որ միևնույն ժամանակ կարող են ներկա գտնվել և հանրային պաշտպանները և անբասնյալի կողմից ընտրված պաշտպանը։ Բնականաբար ոչ, դա բացարձակապես հակաիրավական և հակաօրինական մի իրավիճակա, բայց մինչև կոնկրետ այդ իրավիճակին գնահատական տալը ցանկանում եմ մի փոքր նախապատմությանը անդրադառնալ, ինչից դա սկսվեց. Ուրեմն մենք հիշում ենք, որ սասնածռեր խմբավորման անդամներից երկուսը, ուրեմն տևական ժամանակ գտնվում էին հացադուլի մեջ, պահանջում էին, որպեսզի իրենց տեղափոխեն Արմավիր քրեակատարողական հիմնարկ, հիմա չեմ ուզում անդրադառնալ բուն պատճառներին, որովհետև նախ բավարար չափով իրազեկված չեն գտնում պատճառների մասին, այսինքն տղաները իրենք չեն ցանկացել պատճառների մասին խոսել, մենք կարող ենք ենթադրություններ անել, հիմնավոր ենթադրություններ, բայց ինչևից է, ուրեմն հունվար ամսին տոներին հաջորդող առաջին նիստի ընթացքում պարզ դարձավ, որ այդ հարցը ոչ միայն լուծում չի ստացել, այլև նման մտադրություն էլ չկա, որ այդ հարցին լուծում տան, և նաև ես շատ կարևոր եմ ես համարում սրա մասին խոսել, դա հիմք հանդիսացավ ենթադրելու և հետագայում նաև հաստատվեց դա այլ աղբյուրից ստացված տեղեկատվությամբ, ուրեմն հիմք դարձավ դա ենթադրություն անելու, որ պարզապես որոշ մակայացվել, ու այդ որոշ մակայացվել ամենաբարձր մակարդակով, որպեսի այդ հարցը չլուծեն, տղաներն էլ ինչպես իրենք էին հայտարարել, իրենք որևէ դեպքում չեն դադարեցնել հացադուլը, որպեսի տղաները պարզապես ֆիզիկապես հյուծվեն և մահանան։ Ուրեմն հետագայում ես ասեմ, որ ինձ հանդիպել է մի անձ, ով լինելը ես չգիտեմ, բայց ինքը ներկայացել է որպես համակարգի մարդ և իր հետ շփումից ակնհայտ էր, որ ինքը իրազեկ մեկն է, և ինքը ուղղակի պարզապես ցանկացել է տեղեկատվություն փոխանցել, որ տղաները մահանալու են, տղաների հարցը չի լուծվելու, այո, և նաև այսպիսի մի բան ինքը ասել, ասել է, որ ոստիկանապետը հանդիպել է նախագահին և ոչ մեկ անգամ, և կոնկրետ Արմեն Բիլյանի ու Սմբատ Բարսեգյանի հետ կապված նա ասել է, որ իրենք ոստիկանների մահվան համար մեղավոր անձինք են, և իրենք չպիտի ապրեն, իրենք պիտի մահանան, այսինքն ստացվում է, որ այդ երկու տղաների այդ տեղափոխման հարցի չլուծումը և նրանց պաստորեն այդ շարունակական վիճակի պահպանումը, որպեսի նրանքի վերջո եթե չդադարեցնեին մահանը, այն ամենաբարձր մակարդակով սանկցավորված եղել։ Ինչև է, դա հենց այդ դրանից հետո արդեն տղաները բարեբախտաբար հետևեցին իրենց ընկերների հորդորին,
Եվ բան արեցին, հացադուլը որոշեցին դադարեցնել։ Հիմա հանրային պաշտպանները, հա, հիշեցնեմ ինչ եղավ, քանի որ տղաների այդ տեղափոխման հարցը չլուծվեց, իրենց ընկերները դատարանում հայտարարեցին, որ իրենք մինչև այդ հարցը չլուծվի, բոյկոտելու են դատական նիստերը, և հայտարարեցին, որ մեր պաշտպաններից էլ հրաժարվում ենք։ Եվ հստակ հայտարարեցին, որ պաշտպաններից հրաժարվում ենք, որպեսզի իրենք նիստերի դահլիճում չմնան, կամ ասենք ստիպված հեռանալու դեպքում, ասենք դատական սանկցիաների երթական անգամ չենթարկվեն։ Դատարանը հանրային պաշտպանի գրասենյակ դիմելու, հանրային պաշտպանները ներգրավելու որոշում կայացրեց, հաջորդ նիստին հանրային պաշտպանները ներկայացան, դրանից հետո մեր պաշտպանյալները հայտարարեցին, որ հանրային պաշտպաններին չեն ճանաչում որպես իրենց պաշտպաններ, չեն լիազորում, արգելում են նրանց իրենց անունից որևէ գործողություն կատարել, և ցանկանում են, որպեսզի իրենց պաշտպանությունը իրականացնեն իրենց կողմից ընտրված պաշտպանները, որոնցից իրենք ձևական նկատառումներով հրաժարվել էին։ Ահա, դատարանը հանրային պաշտպաններին ներգրավեց նաև իրենց կողմից ընտրված պաշտպաններին, որից հետո հրաժարվեց հանրային պաշտպաններին վարույթից հեռացնել, նրանց լիազորությունները համարել դադարեցված։ Ուրեմն, սա մի աննախադեպ իրավիճակ է, նախկինում երբևէ ես նման իրավիճակի չեմ հանդիպել Հայաստանում, որպեսի հանրային պաշտպաններ և անձի կողմից ընտրված պաշտպան միաժամանակ մասնակցեն, սա ուրեմն հերթական ապօրինությունն է, կամայականությունն է, սա այսպես ասած մեր վրա, փաստաբաններից վրա ճնշում գործադրելու մի փորձ է, որպեսի մենք հետ այսու մեզ ավելի, մենք մեզ այնպես սպահենք, այնպիսի վարկագից դրսևորենք, որը իրանց համար անկանխատեսելի լինել չի կարող։ Հիմա ինչև է փաստը, որ հանրային պաշտպանները ընդգրկված են գործում, նրանք թեպետ բողոքեցին այդ որոշման, այդ ստեղծված իրավիճակի դեմ, միջնորդություններ արեցին և այլն և այլ, բայց ամեն դեպքում իրանք հանդուրժեցին այդ իրավիճակը, այսինքն իրանք լուր դատարանում նստում են և դատը գնում է իրանց այդ զուտ ֆիզիկական ներկայության պայմաններում, ստեղ ուրեմն մի քանի խնդիրներ կա։ Առաջինը, իրանք եթե անգամ ցանկանան իրականացնել պաշտպանություն, իրենք այդ հնարավորությունից զրկված են։ Զրկված են, որովհետև նախ այդ ներգրաված հանրային պաշտպանների մեծ մասը, չհաշված երկու անձի, իրենք ծանր չեն գործի նյութերին։ Բայց եթե անգամ իրենք 100%-ով ծանոթացած լինեին գործի նյութերին, միևնույն է, իրենք էլի զրկված էին լինելու պաշտպանություն իրականացնելու հնարավորությունից, որովհետև իրենց չակերտավոր ենթադրյալ պաշտպանյալները հրաժարվում են իրենց հանդիպել, հրաժարվում են իրենց առաջադրված մեղադրանքի հետ կապված որևէ հարց քննարկել, և առհասարակ մենք գիտենք, որ քրեական դատավարության մեջ նա մանավանդ այսպիսի բարդ գործով ամեն մի միջնորդության, ամեն մի դատավարական գործողության հետ կապված հարցը պաշտպանյալի հետ քննարկելու անհրաժեշտություն կա։ Իսկ առավել ևս այնտեղ, երբ որ հրաժարվում են քո հետ որևէ հարց քննարկել և հայտարարում են, որ դու իմ պաշտպանը չես, այստեղ պաշտպանը զրկված է որևէ պաշտպանություն իրականացնելու հնարավորությունից։ Ինչ պետք է անեին հանրային պաշտպանները այդ իրավիճակում, իրանք փաստացի պաշտպան չեն հանդիսանում, մեր պաշտպանյալների պաշտպան չեն հանդիսանում, իրենք պարզապես պետք է այդ մասին հայտարարեին,
և հեռանային դատական նիստերի դահլիճից, բայց իրանք շարունակում են գտնվել դատական նիստերի դահլիճում, դատարանն էլ համարում է, որ տղաների պաշտպանության իրավունքը ապահովված է հանրային պաշտպանների կողմից, և այդպես ուրեմն դատական նիստերը իրականացնում, ինչու նրանք չեն հեռանում, սա շատ կարևոր հարց է, նրանք չեն հեռանում, որովհետև ես տեղյակ եմ, գիտեմ, որ պալատի հանրային պաշտպանի գրասենյակի ղեկավարի, ինչպես նաև պալատի նախագահի կողմից նրանց վրա ճնշում կա։ Ավելի քան վստահ եմ։ Մենք հիշում ենք, որ դեռևս նախորդ տարվա ամռան ամիսներին, երբ շատ թեժ էր ընթանում այս դատավարությունը, դատական նիստերը շատ թեժ էին անցնում, մենք հիշում ենք, որ մի քանի անգամ պաշտպանները ստիպված եղան հեռանալ դատական նիստերի դահլիճից, և պաշտպաններին միացան նաև հանրային պաշտպանները։ Դրանից հետո ես գիտեմ, որ այդ կոնկրետ այդ հանրային պաշտպանները խնդիրներ են ունեցել պալատում, այսինքն իրենց ասվել է, որ դուք պիտի որևէ դեպքում, որևէ իրավիճակի առկայության պայմաններում չհեռանաք, չլեկեք դատական նիստերի դահլիճը, իսկ եթե հեռանաք, պալատը ձեզ պատժելու է։ Այսինքն հիմա իրանք ամեն դեպքում ես չեմ արդարացնում իրենց վարկագիծը, այն, որ նրանք չեն հեռանում, որովհետև ստեղ, եթե իրենք իրենց փաստաբան են համարում, իրենք պետք է հասկանան, որ իրենք իրենց վարկագծով ուղղակի գործում են ի վնաս իրենց ենթադրյալ շագերտավոր պաշտպանյալների, այսինքն իրենց վարկագիծը, իրենց գործողությունները, իրենց դատական նիստերի դահլիճում մնալը, դա իրենց շագերտավոր պաշտպանյալների իրավունքների և շահերի դեմ ուղված գործողություններ են։ Այսինքն մի դեպքում ենթադրաբար պետք է պատժվեին, ենթադրաբար, թե պետք իրենք ճիշտ կլինեն, եթե լքեին դատան դարիճը, ես ուրեմն այդպես կարծում, կպատժվեին պալատի կողմից, մյուս կողմից, ես կարծում եմ նույն պալատի կողմից պետք է որ պատժվեն, որովհետև ֆիկտիվ դեր են կատարում, հա, հաստացի բացառությամբ մի քանի պաշտպանների, որոնք որ իսկապես և գործին են ծանոթ և աշխատում են և իրենց պաշտպանյալների հետ կոնտակտ ունեն, մնացած բոլորը ուղղակի ես կարծում եմ, որ հենց փաստաբանների պալատը պետք է ապահովեր նրանց դուրս գալը և հակառակ դեպքում պատժեր նրանց, ես էլ եմ այդպես կարծում, բայց ասեմ, որ պարոն Շուշանյան, շատ ասիք, որ սենց նախադեպ չի եղել, մենք մեր արխիվները նայեցինք, վիդեոարխիվները, և գտանք նյութ, որտեղ որ նույն Մակյանի մոտ պարոն Զոհրաբյանը մասնակցում էր դատական նիստին, որին միաժամանակ պարոն Զոհրաբյանի հետ ներկա էր նաև այլ հանրային պաշտպան, այսինքն երկուսին միաժամանակ ներգրավել էին, ցավ պետք է նշեմ, որ այս պրակտիկան ներդրել է ներկայիս պալատի նախագահ պարոն Զոհրաբյանը նույն մեր այս աղմկարոց գործերից մեկով դատավոր Մակյանի մասնակցությամբ, հա, նրա ցանկությամբ, այնպես որ ցավոք սրտի սա առաջի դեպք չի, և ես չեմ զարմանում, որ պալատը չի արձագանքում, որտեղ ես կարծում եմ այս դեպքում արձագանքելու դեպքում պետք է ասեն շատ ներողություն, իսկ ինչ էիք անում դուք մի քանի տարի առաջ, երբ ներգրավել եք, և դուք որպես մասնավոր, հա, հրավիրված պաշտպան և հանրային պաշտպան, այստեղ մենք խնդիր ունենք։ Մի կարևոր հարց էլ, փաստորեն փաստաբանները պաշտպանված չեն ոչ միայն դատարաններում, այլ նաև փաստաբանների պալատում, սա շատ լուրջ խնդիր է, հատկապես հանրային պաշտպանների դեպքում սա իսկապես դառնում է շատ լուրջ խնդիր, շատ ցավալի է, որ մեր հանրային պաշտպանի գրասենյակը այս աստիճանի անպաշտպան է, ես օրինակ չգիտեի, որ ճնշում, ենթադրում էի, որ ճնշումներ կան, բայց չգիտեի, որ իսկապես խնդիրներ են ունեցել, շատ-շատ ափսոս, որովհետև իսկապես կայացած կարծես թե ինչ-որ բարձրության հասած արդեն վիրավիճակում էին գտնվում, և հանրային պաշտպանի գրասենյակը վերջին տարիներին կարծես թե մի քիչ ավելի և հեղինակություն էր ձեռք բերել համատաբար, և չեք կիսում այդ կարծիքը, չէ, իմ կարծիքով այն ամենայնիվ այն սկզբնական փուլում շատ ավելի քիչ էր վստահությունը, հիմա մի քիչ ավելի շատ էր, բայց այս վերջին մեկ տարին ցավոք սրտի իմ կարծիքով վերջնականապես խնդիր առաջացրեց, ամենացավալին երևի նայր, որ չեմ ուզում այդ բառ ասեմ, բայց ուրիշ բառ չեմ գտնում ուղղակի, իշխանությունները փաստորեն օգտագործեցին փաստաբանների պալատը և հանրային պաշտպաններին իրենց շահերը, հա, իրենց նպատակներին հասնելու համար, շատ ամենացավալին թերևս դա էր։ Այո,
այդ մասին արտահայտվել, ուրեմն թե ուրեմն փաստաբանների պալատի նախագահի եւ մարմինների հետ կապված խնդիրը փաստաբանների նկատմամբ իրականացվող հետապնդումների համատեքստում, թե կոնկրետ ուրեմն հանրային պաշտպանների դերակատարությունը այս դատավարությունների ընթացքում, դրանք շատ կարևոր հարցեր են։ Ուրեմն հենց կոնկրետ սասնածարերի, Ժիրայր Սեֆիլյանի եւ մյուսների եւ այլ նմանատիպ քաղաքական հետապնդման ենթարկվող անձանց դատավարությունների ժամանակ ակնհայտ դարձավ, որ այն դեպքերում, երբ փաստաբանները ակտիվ կերպով իրականացնում են իրենց պաշտպանյալների պաշտպանությունը, արճակատման են գնում գիտեմ մեղադրանքի կողմի դատարանների եւ այլնի հետ, ուրեմն պաստաբաններին պատժելու պատասխանատվության ենթարկելու խնդիր է առաջանում եւ ցավով պիտի արձանագրենք, բայց դա փաստա, որ պաստաբանների պալատը դարձավ այն մարմինը, որի միջոցով հենց այդ հետապնդումները իրականացվում էին, այսինքն թե խոսքը գնում է դատական սանկցիաների մասին, թե նաև տարբեր պաշտոնատար անձանց, պետական կառույցների ներկայացուցիչների կողմից նրանց դիմումների հիման վրա հարուցվող կարգապահական վարույթների մասին։ Եվ էլի եմ կրկնում, փաստաբանների պալատի նախագահը եւ փաստաբանների պալատի խորհուրդը վերածվել են հենց փաստաբանների նկատմամբ, այսպես ասած, ինչպես իրենք են շատ սիրում այդ բառը օգտագործել, ընդդիմադիր փաստաբանների նկատմամբ հետապնդումների իրականացման գործիքի են վերածվել, այսինքն փաստաբանների պալատը պետական տարբեր կառույցների պաշտոնատար անձանց ձեռքին վերածվել է մի գործիքի, այսինքն նրանց պատվերով կոնկրետ փաստաբանների նկատմամբ հետապնդումները իրականացնում։ Սա ունի լուծում, սա ունի, որտեղ վերջը լուծում էլ պետք է փնտրել, հա, միայն խնդիրը արձանագրելով թեոս չի ստացվի, պետք է փորձենք հասկանալ կա լուծում։ Լուծում, ճիշտ ասած, ես չեմ պատկերացնում լուծում, լուծումը կլինի, ավելի շուտ չէ, պատկերացնում եմ, լուծումը կլինի, ուրեմն, այս իրավիճակի փոփոխությունը, երբ գործում է մեկ փաստաբանական միավորում, այսինքն երբ փաստաբանները այլընտրանք, այլ հնարավորություն չունեն այլընտրանքային փաստաբանական կառույցի անդամակցելու, լուծումը ես միանշանակ այդ կոնտեքստում եմ տեսնում, խնդրի լուծումը այդ կոնտեքստում եմ տեսնում։ Ի վերջո ես համոզված եմ, մենք հասնելու ենք դրան եւ ստեղծվելու է երկրորդ փաստաբանական կառույցը։ Միակ խնդրի լուծումը դա է, որովհետեւ էլի եմ ասում, փաստաբանների պալատի նախագահը եւ նրան ենթակա նրա կողմից հաստատված ցուցակով ընտրված ձևավորված խորհուրդը, դրանք չարիք են փաստաբանության համար։ Դեպս կառավարելի իշխանությունների համար կառավարելի լինելը շատ ավելի հեշտ է մեկ դրանք կառավարելի են իշխանությունների կողմից, դա փաստա, դա իրենք բազմից են ապացուցել իրենց ապուրինի որոշումներով, իրենց գործողություններով, երբ փաստաբանության շահերը վտանգվել են, իրենց կարավորական ոչինչ չասող ուրեմն դիրքորոշման հայտարարություններով եւ այլն, իրենք բազմիցս դա ցույց են տվել։ Հանրային պաշտպանների հետ կապված էի ուզում նաեւ հավելել մի փոքր, ուրեմն փաստացի այս իրավիճակում, երբ հանրային պաշտպանները չեն լքում դատական նիստերի դահլիճը, ձևացնում են, որ իրենք հանդես են գալիս որպես պաշտպան եւ այլն, դա սրանից մի հետևություն կարելի է անել, որ նրանք փաստացի հանդես են գալիս ուրեմն մեղադրանքի կողմում։ Սա, հա,
Եվ փաստ այդ հանրային պաշտպանների կոնկրետ այդ վարկագիծը դա պարտադիր ուրեմն պետք է քննարկվի պալատի ողորտի կողմից, նրանց վարկագծում այդ կարգապահական խախտման հատկանիշներ կան, ես առավել կամ վստահ եմ, և իրենք պետք է կարգապահական վարույթ հարուցեն, եթե իրենք չեն հարուցում, արդեն մեր պաշտպանյալները մեզանից պահանջել են, որպեսզի մենք այդ ուղղությամբ քայլեր ձեռնարկենք, որպեսզի նրանց վարկագծի հարցը քննության առարկա դառնա։ Այսինքն մենք ունենք փաստ, որ փաստաբանների պալատը շատ ծանր, դժվար պահին փաստաբանության համար, թեպետ իրանք համարում են մի խումբ անձանց, մի խումբ փաստաբանների, իրեն ծպտյալ փաստաբանների, ընդդիմադիր փաստաբանների, բայց կարծում եմ, որ փաստաբանը առհասարակ միշտ պիտի ընդդիմադիր լինի, որովհետև մենք մարդու իրանքների համար ենք պայքարում և դա կարևոր պայման է, առանձնացնել իմ կարծիքով այդքան է ճիշտ չի։ Այսինքն իրենց այդ դիրքորոշումով, հա, կրավարական կեցվածքով մեղմ ավելի հանգիստ, թեպետ բացատրում էին այդ հանգստությունն ու բանակցությունները, բացատրում էին նրանով, որ պետք է սպառել բոլոր հնարավոր տարբերակները, հետո դիմել ավելի լուրջ քայլերի, բայց ես էլ եմ համոզված, որ եթե ի սկզբանե լիներ ավելի խիստ, ավելի օրենքով, ոչ մի ավելորդ բան որևէ մեկը պալատից չէր պահանջում, լիներ ավելի խիստ դիրքորոշում, մենք հաստատ այսօր չենք ունենա այդ խնդիրները, որոնք ունենք այսօր փաստաբանությունը առհասարակ, և այդ ֆոնի վրա այդ նույն 100 000 դրամները, որոնք անդրադառնում են ոչ միայն փաստաբանին, ես միշտ ասել եմ, դա յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացու խնդիրն է դառնալու այդ 100 000-ները, այսինքն յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի հնարավորություն չի ունենա իր կողքին ունենալ միջև վերջ պայքարող փաստաբաներ, որտեվ շատ ներողություն, 100 000 դրամ ամեն ելույթիդ համար վճարել մի քիչ թանկ հաճույք է։ Միանշանակ համաձայն եմ, որ այստեղ պալատը իր մեղքը իհարկե ունի, և ցավով կարծում եմ, թեպետ ցավով չէ, ինչի ցավով, կարծում եմ, որ իսկապես ալտերնատիվ ընտրություն պետք կանի, ես էլ եմ եկել այդ եզրահանգման շատ վաղուց արդեն, որովհետև փաստաբանների պալատը դա արդարդության նախարարություն չի, որ ասես չի կարող լինել երկու արդարդության նախարարություն, տեսնենք որն է լավ աշխատում, դա ընտրենք, վերջո փաստաբանների պալատը դա այն կառույցն է, որը կարող է եւ երկու հատ լինի, եւ երեք հատ լինի, եւ մենք ունեցել ենք այդ փորձը, եւ կարծում շատ շատ բարենպաստ պայմաններում աշխատել ենք։ Միանշանակ այս խնդրի հետ կապված նաև կարծում եմ, եւ փաստաբանները կընտրեն այն պալատը, որտեղ իրենք որ պաշտպանված կլինեն, եւ ամեն պալատը իր հարթին շահագրգռված կլինի, ստեղծել այնպիսի իրավիճակ եւ այնպիսի ստատուս, որ դեպի իրեն ձգտեն, այնպես որ կարծում եմ, սա ուղղակի ալտերնատիվա չունի, ինչքան էլ որ փորձեն դիմադրել եւ իշխանությունները եւ փաստաբանների պալատը, սա ուղղակի ալտերնատիվա չունի, սա պետք է շուտապույտ այս խնդիրը բարձրացնել, եւ մենք եւս պետք է աջակից լինենք, փորձենք հասկանալ, թե ինչ տարբերակներով կարելի է դա կազմակերպել։ Շատ շնորհակալ եմ, պարոն Շանյան, հուսով եմ խնդիրները կլուծվեն, չնայած ոնցքան հասկանում եմ, գնալով խնդիրները ավելանում են միայն, ամեն դեպքում շնորհակալություն ձեզ։